Շնորհակալություն մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցից փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանն է ուղղված։ Պարոն Խաչատրյան, ես ուզում եմ աղետի գոտուն անդրադառնանք եւ տարվող աշխատանքներին այնտեղ ահռելի գործ արդեն արված է, մասնավորապես փոխհատուցումների մասով բնակ ֆոնդի 200 շահառուի 440 միլիոն դրամ, կենցաղային առաջնային գույքի մասով 160 միլիոն դրամ 170 շահառուի փոխհատուցում ունենք, տրանսպորտային միջոցների մասով 134 միլիոն դրամ 190 շահառուի, գյուղատնտեսության մասով 159 միլիոն եւ տնտեսվարողներին 180 միլիոն դրամ արդեն փոխհատուցել ենք։ Մենք բայց եւ այնպես ենթակառուցվածքների մասով դեռևս ժամանակավոր լուծումներ ունենք, մասնավորապես Ալավերդի քաղաքի ներբնակավայրային մասում Թումանյան փողոց Սանային Կայրան թաղամաս Քարքոբ բնակավայր եւ ես տեղյակ եմ, որ այդտեղ կապիտալ վերականգնման մասով մրցույթները արդեն կայացած են, հաղթող կազմակերպություն կա։ Ինչ կասեք այս մասով, երբ կմեկնարկեն այդ աշխատանքները, որովհետեւ դեպետի վարումների շրջանը արդեն սկսվել է եւ Ալավերդին վերջին 10-12 օրերին հորդառատ անձրևներ են անդադար, ինչ ունենք այդ մասով, շնորհակալություն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը։ Շնորհակալություն պարոն Մկրտչյան հարցի համար, ճիշտ եք միանգամայն, որ մենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության հետ միասին նախնական աշխատանքներ ենք տանում գույքագրելու համար այն տեղամասերը, որոնք գետի վարարումների դեպքում կարող են վթարավտանգ լինել, այդ նախագծերը հիմնականում վերջնականացված են վերված են այն տեսքի, որ թույլ է տալիս կառավարության առաջիկա նիստերից մեկում կարգավորել նաեւ ֆինանսավորման հարցը։ Հուսով եմ, որ առաջիկա 2 շաբաթների ընթացքում կտանք համապատասխան լուծում նաև այդ մասով։ Այսինքն գտնվում է հարցը մեր ուշադրության կենտրոնում, նախագծման եւ որոշակի նախապատրաստական աշխատանքների շրջան ենք անցնում եւ կկարգավորենք։ Արձագանք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև կառավարությանը եւ ձեզ, քանի որ ձեր անմիջական վերահսկողությամբ այդ աշխատանքները կատարվել դեպետի եւ նրա հարակից վտակների ուների մաքրման մասով, այնտեղ 35-40 միավոր տեխնիկա օրեր շարունակ գետաբերուկները մաքրել է, ահռելի ծավալի աշխատանք է արվել եւ դա թույլ է տվել դեպետի մակարդակը որոշակի իջեցնել եւ նաեւ ձեզ փոխանցում եմ բնակիչների շնորհակալություն նույնպես։ Շնորհակալություն պարոն Մկրտչյան։